սիրելի հերոստատի դող, բարի օր սիրելի գործընկերներ, ձեզ է դեշաղիկը և այսօր պատրաստելու ենք շատ համեղ ուտեստ, որը ձալկակաղամփով է և տահինի սոսով։ Շատ հեշտ պատրաստվող, արագ պատրաստվող և բուսական ուտելիք և բակի շատ հարմար, այսինքն կարող եք ովևէ մեկ վիճակով ուտել։ Այսօրվա պաղատրատոմսի համար ասեմ ձեզ ինչ պետք է։ Մի գլուխ ձալկակաղամփա պետք, ուրեմն, կարող եք երկու տեսակով ունել, կարող եք ոչ մի ձևով չխաշել, և միանգամից տնել փուրը և ինչ որ համեմունք ենք անելու, անել այդ համեմունքը, հետո վրան ավելացնել փայլատի տեղ և ուղարկել չերոց, այսինքն մոտավոր պետք ունի 30 րոպեից 45 րոպե որպեսի եփի, հետո վերցնում եք փայլատի տեղը և մի 5 րոպե էլ կարմրացնում եք և եփումա։ Իսկ այսօր ես որևէտև նախապես խաշած եմ, այսինքն մենք ընդեղ պետք ունենք 8-ից 10 րոպե կարմրացնել։ Կուզեք իմ ձևով գնեք, կուզեք ամբողջովին չերոցում գնեք, ոնց ուզեք, ես երկու տարբերակ ձեզ ներկայացնում։ Ուրեմն, ասեցի ձեզ մի հատ ձալկակաղամփ արդեն նախապես խաշած, խաշած եմ, բայց միջով 3/4, 100-ը 100 չեմ խաշած։ Հաշի վրեր եմ չերոցի րոպեները, որովհետև ինքը որ փլփլի լավ չի լինում, տող եպի, բայց սենց լավ մնա։ Աստեղ ունենք մի քիչ համեմ, որը ավելացնում ենք վերջավորության, իսկ աստեղ ունենք լիմոնի հյութ, որ մոտավոր 3-ից 4 ճաշիկ տալ, աստեղ ունենք չուր, աստեղ ունենք սխտոր, աստեղ ունենք կարմիր բղբեղի պատիներ, աստեղ ունենք զատար, աստեղ ունենք ցիտաբտղից հետ, աստեղ ունենք տահինի։ Միադարակ պատմեմ, այս համեմունքները զատարի և զետը տնելու ենք ձալկակաղամփի վրա, ուղարկելու ենք չերոց, իսկ տահինի սոս ենք պատրաստելու, որը կպահականա տահինից, սխտորից, լիմոնի հյութից մի քիչ չուր, մի քիչ ֆլեքս, աղի և բղբեղ։ Գնացինք, ինչ ենք անում առաջ։ Վերցնում ենք մեր նախապես գիսա խաշած կամ 3/4 խաշած ձալկակաղամփը, այսպիսի պեստ այրենի վրա ենք դնում։ Վերցում ենք մի հատ այսպիսի բան և ցիտաբտղից հետը լավ կսում ենք մեր ձալկակաղամփի վրա։ Արդեն լավ, ավելացնում ենք աղ, մի թեթև, ավելացնում ենք մի քիչ սև բղբեղ, երևի այսպես տնեմ, որ հիմա ամենա հետաքրքիր բահը, այս զատարը կսում ենք մեր ձալկակաղամփի վրա։ Ես օգտագործում եմ կանաց զաթարի տեսակ, եթե գարմիր կամ սրջակույն զաթար եք ուզում օգտագործել, նորեն կարող եք, բայց ես միշտ փուր չերոց մտած ուտելիքներուն միշտ կանաց զաթարն եմ օգտագործում։ Դե զաթարը գիտեք, ինքը արևելյան խառնուրդ է, բլենդ է, որը իր մեջ կպարունակե ցիտրոնի չորացած և աղացած, այսինքն մարացված փոշին, և ընդեղ ավելանում է գուդեղենի կամ ընթեղենի կամ ունգույզեղենի գարկմը, ունգույզեղեն և դրանք էլ մանրված, ընդեղ մի քիչ ավելանում է աղի տեսակ, թթուի տեսակ, կամ կարող ասում մախ լինի կամ աղդոր, այսինքն կամ կարող է ուրիշ տեսակի համեմունքներ էլ կարող լինի, և այնպիսով ստանում ենք մենք զաթերի բլենդը, զաթերի փոշին, որը պատրաստում ենք հացով, սենդվիչներ պատրաստում ենք, խմոր եղենի սենդվիչներ և այլն, և պատրաստում ենք այսպիսի ճաշերի, նույնիսկ շատ ճաշեր կան, որ իրենց վրա այս փոշին ենք ավելացնում, այսինքն նույնիսկ աղցաններ։ Լավ ծածկում ենք մեր ձալկակաղամփը զաթարով, վերջավորության էլ ենք թողում, այսինքն փուրից հանելուց հետո մի թեթև իրեն վրա ավելացնելու ենք։ Ես ինչու եմ նախընտրում, գիտեք, սկսում ենք խաշել, որովհետև ես չեմ սիրում զաթերը շատ այրի, սո դրա համար հիմա մենք քիչ ժամանակ ունենք, որ իրեն փուրը թողենք և ինքը զաթերը չայրի։ Այս 4 կողմն էլ եմ անելու, պատրաստ է, մի թեթև ֆլեյքս և հետո ենք ավելացնում մնացածը, և շատ թեթև ցիտաբտղից հետ, դե սկսում թրերենք, բայց մի հատ էլ է սկսում ու արգում ենք չերոց, գնացինք։ Միջև ձալկակաղամփը կարմրի, մենք արդեն տահինի սոսը կպատրաստենք, հետո համեմը կկտրատենք։ Մենք ստեղ ունենք մոտավոր կես բաժակ տահին պատրաստ,
Այսինքն լուծված տահին թող ամուր չի լինի, եթե ամուրը պետք է բացեք ձեռքով։ Իրա վրա ավելացնում ենք լիմոնի հյութը, մոտավոր 3-ից 4 ճաշի կտար։ Ավելացնում ենք մի տետև ջուր, այսպես։ Այս անում ենք, որպեսի սոսը բացենք։ Ավելացնում ենք գեսկ թեյի կտել, աղ և կարոտ բոբեղ։ Հիմա, խառնում ենք, որպեսի վրան ավելացնենք սխտորը, որը հեսաջզմելու ենք, և ավելացնենք մի քիչ թիթապտղից հետ։ Տեսակ, ուրեմն ես խառնելուց հետո ինքը կա ամրանում է։ Ես մի քիչ եմ ջուր ավելացնելու և բացում եմ թեշտը։ Այսինքն դուք այդ բանը, խդությունը դուք պետք է իմանաք։ Ես էլ եմ ավելացնելու, որպես ինքը դառնա սոս։ Մի տետև էլ ցիտապտղից հետ։ Այս ցիտապտղից հետ ուղղակի համի համար եմ ավելացնում։ Շատ ավելի հարուստ համ է տալիս։ Ավելացնում եմ սխտորը, ինչքան սխտորը շատ դնեք, այդքան համով կլինի, պետք չունի մասելու։ Դե ես օրինակ իմ դանսարկած հումուս մուտապելիս մեջնել սխտորը միշտ առավ եմ դնում։ Մարդիկ, որ ուտում են, ասում են ես ինչ գծույա, կարող է պղպեղ ես ավելացրել, ասում եմ, չէ, ես սխտորը շատ եմ դնում։ Դանսարկած ամեն ինչ ուրիշ է։ Դե ոչինչ, այդ մեկ սխտորը թողում եմ։ Արդեն լավ է։ Ահա, սոսը պատրաստ է։ Հիմա ես մի երկու-երեք հատ դերև համեմ վերցնեմ։ Ես ինչ լավ համեմներ եմ մեծ։ Հավակում եմ այսպես, դերևի ես էլ վերցնեմ, կտրում եմ։ Եվ մանրացնում եմ։ Հիմա ինչ ենք անում։ Ես պահում ենք, մի հատ գնում ենք, նայում ենք մեր ձագը կաղամբին, կարող է մի թեթև ցիտապտղից հետ ավելացնենք և զաթար և ետ տնենք մի երկու րոպե, հետո հանենք, գնացինք։ Մի հատ նայեք ինչ լավ վիճակը աստեղ, ուրեմն մի թեթև ցիտապտղից հետ, որովհետև ինքը դակ վիճակով ուրիշ տեսակ է, մի քիչ էլ աղ, մի թեթև էլ, ես կարող եմ զաթարը այսպես դնել, որովհետև չեմ ուզում վրձինը ավելանա, ուղարկում ենք չերոց, մի երկու րոպե ենք գփերենք։ Ենց սիրելիներս, կնացիք մեր ձաղգագաղամբը վերցնենք չերոցից։ Ես վերցնում եմ, ես վերցնում եմ։ Հիմա եկավ ամենա կարևոր բահը։ Մեր սոսը ավելացնում ենք։ Հիմա ես ամեն տահինի սոսը իրեն համար առազեմ, բայց ես հիմա ամենը չեմ ավելացնելու, որ մենք շքեղ վիճակով նկարենք, հետը մենք ավելացնենք և տատղալով գուտենք, դուք էլ նույնպես։ Վրան ավելոր մեր համեմները ավելացնենք, որ կտրատելենք։ Մի թեթև կարմիր բղբեղի պատիլները, թեթև եմ ասում, բայց շատ թեթև չեմ տնում, սեմ։ Եվ ինչ սիրելիներս, արդեն ունենք համեղ և օգտակար ասեմ, որովհետև մենք փորձել ենք ամենա մաքսիմում ճարբերը քիչ և եփելու պրոսեսով և եղանակով և մեր ավելացրած ապրանքներով փորձել ենք ամենա լավ վիճակով ներկացնել այս ճաշը։ Հուսամ կհավանեք և անպայման կպատրաստեք ձեր ընտանիքին այսօր, ովքեր որ բակ են բահում, անպայման կպատրաստեն և կվայելեն այս համեղությունը, անշուշտ այս ամեն ինչը, երբ որ պիտի ուտեք, կարող եք գիսել և բաժանել և ավելի տահինի սոսի
Տատախել եւ ուտել։ Շատ համեր։ Ափսոս, որ ես հիմա չեմ ուզում ավրեմ ես շքեղությունը, ուզում եմ մի ադել Անուշիկ ցեզի համար նկարենք, որ վերջում տեսնեք իր շքեղ վիճակը։ Ցեզ բարյա ժողովը մաղթում, օմայվան դուք պատրաստ եք, տեսնում։